Արմետ համակարգին ամբողջությամբ ինտեգրվելու ճանապարհին ստոմատոլոգիական ծառայություններ մատուցող հաստատությունները բախվել են մի շարք խոչընդոտների։ Խնդիրներին հասցեական լուծումներ եւ համակարգը կանոնակարգելու ուղիներ գտնելու նպատակով Ազգային ժողովի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովը նախաձեռնել է աշխատանքային քննարկում։ Առողջապահության նախարարության, պետական եկամուտների կոմիտեի, Արմետ համակարգի եւ ստոմատոլոգիական ծառայություններ մատուցող հաստատությունների պատասխանատուների մասնակցությամբ։ Յուրաքանչյուր կլինիկա ունենալով իր մասնագիտական տարբերությունները եւ այլն, նրանք աշխատում են տարբեր արդեն տարիներ կայացած ծրագրեր, որոնք կառավարում են կլինիկան, որը օգնում են անալիզիկա անել, նյութեր ձեռք բերել, հաշվարկել եւ այլ եւ այդ օֆիսների հետ շփվելով միշտ ասել են, որ ուզում ենք Արմեդը ներգրավենք մեր process-ի մեջ, բայց ունենք դժվարություններ։ Ես պիտի խնդրեմ, որ ինչքան հնարավոր է դա այնպես անել, որ այդ ծրագրերը լինեն եւ այդ ծրագրերը կարողանան Արմեդին մի կոչակով անցնեն այնտեղ։ 2017 թվականից արդեն երկրում գործում է Արմետ համակարգը եւ լիցենզիան պայմաններից մեկն է, պարտադիր պայմաններից մեկը դա միանալ համակարգին եւ ոչ թե ուղղակի միանալ պայմանագիր կնքել, այլ նաեւ տեղեկատվություն փոխանակել։ Հիմա ինչ պատճառով որոշ կազմակերպություններ դուրս էին մնացել այդ process-ից, այսինքն պայմանագիրը ժամկետներ անցել կամ պայմանագիր չէին կնքել, չի կարող պատահի կնքել էին, բայց չէին հետևում այն հիմնական քայլերին, որ պետք է անեին։ Եվ քանի որ բազմաթիվ կազմակերպություններ միացած չէին, կամ միացած այն ինֆորմացիա չէին փոխանցում, մենք ունեցանք այս խնդիրը։ Հանդիպման հիմնական նպատակը կոմունիկացիոն բացերը լրացնելն ու բժշկական հանրությանը համակարգի հնարավորությունների մասին պատշաճ իրազեկելն է։ Այս քայլերն ուղղված են համակարգի հետ աշխատանքը դարձնել ավելի սահուն ու արդյունավետ։ Մենք ունենք պայմանագիր կնքած կլինիկաների հետ ստոմատոլոգիական ադմինիստրատորի լոգին ենք տվել, ու իրանք մուտք գործում են համակարգին ծանոթ են։ Համակարգում կա զանգակ, որ մուտք գործելուն պես միանգամից զանգակը ցույց է տալիս, որ կա շրջաբերական, որտեղ մանրամասն մեր կողմից տալիս է քայլ առ քայլ ուղեցույցներ, ինչ գործողություններ պետք է անել, որպեսզի այս օրենքի շրջանակներում այս հարցը բարձրացվել պրակտիկ երարվի եւ դառնա ոնց որ ծրագրային ինտեգրված արդյունք։ Քննարկեցինք այդ բոլոր բացերը կամ մշակված եւ կանոնակարգված ընթացքը, որը որ իրազեկման խնդիր ունենալու պատճառով բժշկական հանրության շատ ներկայացուցիչներ տեղյակ չեն եղել եւ չեն կարողացել օգտագործել։ Մեր խնդիրը կոմունիկացնելն էր մեծ հաշվով բոլոր համակարգերը միասին, որպեսզի եւ հարց ու պատասխանի միջոցով ինչ որ դիֆերենցիացիա լիներ իրական պրոբլեմների վերաբերյալ եւ արդեն լուծված պրոբլեմների մասով եթե կար իրազեկման խնդիր, որոնք որ կիրառության մեջ մտնելու խնդիր ունեն, դրանք լուծվեին։ Քննարկման արդյունքում արդեն իսկ հստակեցվել են անելիքները, մշակվել է ճանապարհային քարտեզ, որը հնարավորություն կտա լուծելու կուտակված խնդիրները կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքով։